Դիմահարդար գոհար Ավետիսյանը մայր է դարձել։ Երեք գոհարը Instagram-ի story-ների միջոցով հետևորդներին հայտնել էր, որ հիվանդանոցում է եւ սպասում է որդուլույս աշխարհ գալուն։ Այնուհետև դիմահարդարը լուսանկար է տեղադրել որդին եւ մակագրել. «Բարի գալուստ այս գեղեցիկ աշխարհին, փոքրիկ հերոս, 4 կիլոգրամ երջանկություն եւ անիրական սեր առաջին հայացքից»։ Չնայած ծննդյանս օրը վաղն է, սա ծննդյանս օրվա լավ ակույն նվերն է։